հավաքում են։ Ու ես մի հատ ֆիլմ եմ տեսել, այդ մի հատ հրաշք էր էլի, թե ոնց են իրանք ջրին վերաբերում, որտեվ իրենք քանի որ ջրի պակաս ունեն, Այո, ամեն մի իրանք կաթիլը։ շատ ամեն կաթիլը հավաքում են, սենց դույլերով, բանով հավաքում են։ Մենք մի քանի տեղ Հայաստանում ունենք այդ համակարգը, նախկինում ունեցել ենք այդպիսի համակարգ, Գյումրիում կա, մեկ էլ, եթե չեմ սխալվում, Շվանի ձոր, Սյունիքում էլի տեղ կա, որ էլի այդ համակարգերը կան ու այդ գիտեք ինչ, դա նաև պատմական բան է, էլի կարող ենք տուրիստական պատմական բան կարող են, որտեղ մտնում են այդ քայլիսի մեջ, կարողանում են մտնել, այնտեղ շահագործել եւ այլն, կարող են ցուցադրական ինչ որ միտեղ ունենանք։ Դա շատ լավ է, շատ լավ բան է, իսկ սա կարծում եմ շատ փոքր տոկոսային է։ Հա, շատ փոքր է, շատ, հա, հա, այդ չենք նույնիսկ տոկոս 0 ինչ որ մի տոկոս կարող է կազմել, բայց հիմնականում որպես պատմական կուլտուրա կարելի է դա ներկայացնել։